Արդեն 13-րդ օրն է, որ Կորնիձոր գյուղի սահմանային հատվածում կանգնած են 21 բեռնատարները, որոնք լցված են մարդասիրական օգնությամբ, շուրջ 400 տոննա բեռը մարդասիրական օգնությունը նախատեսված է, որ պետք է ուղարկվի Լեռնային Ղարաբաղ, սակայն որևէ տեղաշարժ դեռևս չկա, քիչ առաջ կարելի է լսել ձայները մեքենաների հովացման համակարգերի, պարբերաբար վարորդները միացնում են սառնարանները, միացնում են սառեցնող համակարգերը, որպեսզի բեռը չփչանա, քանի որ կա նաև այդպիսի վտանգ, իսկ այս պահին թե ինչ նորություններ ունենք, ինչ իրավիճակ է այս պահին, այդ թեմայի շուրջ առաջարկում եմ զրուցել Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խմբի ներկայացուցիչ Վարդան Սարգսյանի հետ։ Բարի երեկո, պարոն Սարգսյան, կխնդրեմ մեր հեռուստադիտողներին ներկայացնեք, թե ինչ նորություններ ունենք, մեզ հետաքրքրում է արդյոք կան երաշխիքներ, որ բեռը ի վերջո կհասնի Լեռնային Ղարաբաղի ժողովրդին։ Բարի ձեզ, բարի երեկո։ Այո, արդեն 13-րդ օրն է, ինչ հումանիտար բեռներով ավտոշարասյունը տեղում անշարժ վիճակում է, և ինչպես վերջին 13 օրերի ընթացքում, այնպես էլ ակնհայտորեն Լաչինի, Միջանցկի, Ապորինի շրջափակումից ի վեր հումանիտար ճգնաժամը Լեռնային Ղարաբաղում ոչ միայն չի թուլանում, այլ ավելի է խորանում, առավել լայն տարածում ստանալով Լեռնային Ղարաբաղի շուրջ 120 000 ժողովրդի շրջանում։ Ցավով պետք է նշեմ, որ գրեթե ամենօրյա կտրվածքով մենք ականատես ենք լինում չափազանց մտահոգիչ և ցավալի միջադեպերի, երբ շոքին, սննդի, հերթերի մեջ մարդիկ պարզապես ուշաթափվում են, կանայք, երեխաներ, գիշեր, ցերեկ, հացի հերթի մեջ են գտնվում, առկա է, կարելի ասել, համատարած թերսնման դեպքեր, որը հատկապես խոցելի խմբերի համար լի է առողջապահական վտանգներով, և մասնավորապես այս պարագայում հղի կանանց մասին է խոսքը, ինչպես նաև որոշ հիվանդությունների մասով նախկինի հայմատ մահացության դեպքերի կտրուկ աճ է նկատվում։ Միևնույն ժամանակ պետք է նշեմ, որ աստիճանաբար նկատվում է միջազգային հանրության շրջանում ստեղծված ծանր իրավիճակի առավել լավ գիտակցում, ընկալում, ինչի վկայություններն են այն հայտարարությունները, կոչերը, որոնք մենք լսում ենք տարբեր երկրների կառավարություններից, արտաքին քաղաքական գերատեսչություններից, խորհրդարանականներից, միջազգային ոչ կառավարական կազմակերպություններից, կոչնչեց նաև օրեր առաջ միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղարի կողմից, ինչպես գիտեք, այս կոչերը բնականաբար շատ ողջունելի են, քանի որ ստեղծված օրհասական վիճակում անտարբերությունը պարզապես անթույլատրելի է։ Միջազգային հանրության կոչերը ինչպես են ազդում Ադրբեջանի վրա, արդյոք Ադրբեջանի պահվածքում, կեցվածքում, քաղաքականությունում փոփոխություն նկատվում է։ Գիտեք, այս կոչերը ընդհանուր առմամբ հասցեական են, և այս կոչերում ընդգծվում է Լաչինի Միջանցքի արգելափակումը վերացնելու խիստ անհրաժեշտությունը, և մասնավորապես հումանիտար հասանելիություն Լեռնային Ղարաբաղ ապահովելու հրամայականը, և սա թերևս պատահական չէ, որովհետև Լաչինի Միջանցքը կյանքի ճանապարհ կոչելը պարզապես վերացական խոսքեր չեն, սնունդ կյանքի համար արտահայտությունը, որը դուք կարող եք տեսնել մեր բեռնատարների վրա, դա պարզապես կարգախոս չէ, դա բառացիորեն կյանքեր փրկելուն ուղված այն գործընթացն է, որը Հայաստանի կառավարությունը նախաձեռնել է, և այս ամենի շրջանակներում իրոք առնվազն տարակուսանք են առաջացնում ադրբեջանական կողմի այն հայտարարությունները, որոնք միտված են այս բացառապես հումանիտար գործընթացը շահարկումների և քաղաքականացնելու անհիմն փորձերը իրոք տարակուսանք են առաջացնում։ Ինչևէ, հայկական կողմը այս գործընթացում ներգրաված է բարեխեղճորեն և կառուցողական մոտեցմամբ, և
նմանատիպ վերաբերմունք են ակնկալում նաև ադրբեջանական կողմից, ինչը թույլ կտա ի վերջո ժամ առաջ հումանիտար ուղեբեռը հասցնել դրա խիստ կարիք զգացող Լեռնային Ղարաբաղի բնակչությանը։ Արդեն երկրորդ շաբաթն է լրանում, երրորդ շաբաթն է սկսվում, որ բեռնատարները կանգնած են, որն է լինելու հետագա քայլերը, եթե իրավիճակում փոփոխություն չլինի։ Քայլերը մնում են նույնը, շարունակական աշխատանք մեր հիմնական եւ վերջնական նպատակին հասնելու, այն է Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամը գոնե որևէ կերպ մեղմելուն ուղված այս գործընթացը հաջողությամբ հասնելուն ուղված մեր ջանքերն են։